Ես համոզված եմ, որ հենց հիմա հեռուստադիտողներ, ովքեր որ արական սերը ներկայացիչներն ասում էին, ներեք Աշոտ Խաչատրյանին, իմ կարծիքով, բայց ես եւս մեկ անգամ հիշեցնեմ, թե ովքեր են իմ հյուրեր, ովքեր որ հենց նոր են մեզ միացել տեսանյութը դիտելուց հետո, հա, իմ հյուրն է համաշխարհային գեղեցկության եւ նորաձևության լիգայի նախագահ, միս 7 մարտ ցամաք, միս եւ միստր աշխարհ միջազգային կազմակոմիտեի նախագահ Աշոտ Խաչատրյանը, մեզ միացել է նաև մեր գեղեցկուին, որ արդեն բարձր դիրքեր գրավելով վերադարձավ Հայաստան, Top Model Հայաստան 2006, համաշխարհային գեղեցկության եւ նորաձևության լիգայի գլխավոր մրցանակակիր Մարինա Ավետյանը եւ արդեն գյարվեստական ղեկավարը մրցույթի եւ մի շարք գեղեցկության մրցույթների աղթող Մարիկա Թունյանը։ Նախ ես հասկացա, որ սա աշխատանքային պահ եւ օրագիր օրագիր որը որ թուրքական հանդիպում էր ցույց տալիս, իսկ վենաշապիկները Գևորգին էին, Գևոր Շադյանի գովազդում էին, ես դա իսկ Շադյանի հնականաբար նամից աշխատանք է կատարել ողջ մրցույթի համար, սկսած մեր սեշերից հաճույքների ցուցադրումը, այո, նորա հավաքածուն առաջ անգամ ցուցադրվեց մեր միս 7 մարտ ցամաքի ժամանակ, երկրորդ անգամ արդեն այդ նույն հավաքածուն ցուցադրվեց երկու անգամ Բոդրում քաղաքում գլխավոր եզրափակիչի ժամանակ, եւ դրանից առաջ տեղ ունեցավ Miss Bikini-ին, որը հաղթեց Miss Bikini-ին Մոլդովայի ներկայացուցիչը, բավականին մեծ էր մրցանակը, եւ Miss Bayan, այն հոտելը, Miss այն հոտելի Miss-ը, որտեղ որ մենք մնում էինք, նրանք հանդիսատես եւ այնտեղ հյուրերն էին ընդունում, այո, այսինքն հիմնականում հոլանդացիներ, գերմանացիներ, ներկայացուցիչի դեպքում։ Ահա, լավ, իսկ մի հարց էլ է հետաքրքրում։ Ավարտվեց մրցույթը, ունենք արդեն հաղթող, արդյոք չեղան հատուկ ինչ-որ պայմանագրեր կամ առաջարկներ Մարինային անկեղծ։ Առաջարկներ, դե բնականաբար մրցույթներից հետո հիմնականում լինում են առաջարկները, այս դեպքում թե գովազդ